Ինչո՞ւ դա ընդհանրապես չեն կարա կա։ Եթե ոսկե պարը տաուշը թե գուզով չի կայնացրը, չի կարա կա։ Բացառված բան է, թե էլի։ Այսօր եթե մենք ամեք էս մեր հերթին ասենք թողենք հեռանական փախնենք, այդ պարս բանակ կան, բայց մենք փախնելու մենք տարբերակ չունենք, մենք պետք է մնանք, մեծ ու մանուկ մենք պետք է դուրս գանք, կամ կտորվենք կամ պետք է առաջ գնանք, մենք էլ վարիանտ չունենք։ Այսօր այդ է հարցը։ Երեկ եկել այստեղ ի՞նչ է, եկել է ժողովրդին, եկել է գավառի տանը, որ պետք է այս հողերը պետք է տվա։ Բայց չկա տես բան։ Երաշխիք էլ չկա, բայց մենք հետո, հետոն էլ ասում է, դե երաշխիք չկա, բայց հույս կա, հույսը որ նա ա, հույսը որ նա։ Ասենք հիմա Հայաստանի անի, ու լա դարշանը կտնակ, ասենք իր ասել են ենց եկալի, այս չորսն էլ հիմա տալիս, չորսն էլ քիչ հետո ուզում տա։ Բայց այսօր մեկ էլ եմ ասում, մենք բան չենք անելու, ասենք կոնկրետի կաղնացենք, այնքան մեզ զինի, մենք կռվող, ովշի մենք կռվող, տավուշ ինքը կռվող է, որոստով կարող է ինքը ինեց անի, որ դաժե զորքին սպեցյալնի հետ քաշի, ասենք մեզ չզինի, պարսմանա դարդեն ինչ կարա լնի, բայց եթե այդքան պետք է ինքը սրի կալնի, որ պետք է զորքին հետ քաշի, ու մեզ զենք չտա, որ մենք չկանանք պաշտպանենք, ինքը կլնի սրի կա։ Մեր գազատարը մտնում է Ադրբեջանի տարածքի մեջ, Նիկոլի ասելով, գազատարը շատ չնչին բան է, մենք Հայաստանն ենք գործանում։ Մենք գիտենք, որ Հայաստանին պետք չի քաղաք։ Հեքուց է լիրանք են մեր պես։ Էլի իր առորյալ է ապրել, տտենց է ալնել, 44 որը պատրազմը վաղթ ոնց էր, որ երևա մարդիկ հարսանիքներ էին անում, էլի ետ նույն կլուբներն աշխատում էր, մարդիկ իրանց առորյալ են ապրել, ու էլի նույն պատվոչում է ալնել։